Ապրել սիրելով հաղորդման հյուրն էր երգչուհի Սիլվա Հակոբյանը։ Star News-ը հետևեց զրույցին։ Մայրությունից խոսելով Սիլվան անկեղծացավ, որ կյանքում ունեցել է մի պահ, երբ հասկացել է՝ ունի ամեն ինչ, բացի գլխավորից՝ ընտանիք։ Հիմա ես ինձ լիարժեք կին եմ զգում։ Շատ կապվածություն կա։ Անգամ երբ պետք է շրջագայության գնամ, արդեն ամիսներ առաջ փորձում եմ կառավարել իմ զգացմունքները, թե ինչպես եմ իրենցից բաժանվելու, իրենք՝ ինձանից։ Դայակ ասված, որպես այդպիսին չունեմ, տատիկներն են օգնում, քույրս, բոլոր հարազատներս պատրաստակամ են։ Ինչպես է հասցնում տուն, կենցաղ, երեխաների հետ ժամանց ու աշխատանք։ Մի կերպ, ինչպես բոլոր մայրերը, շատ դժվար ա, ինձ մեկ-մեկ ասում են՝ ոնց ես նիհարել, դժվար ա, կարծում եմ ամենադժվար փուլը հաղթահարել եմ։ Խոսելով ընտանիքի մտերմությունից երգչուհին նշեց. Մենք մեծացել ենք շատ խիստ հայկական ավանդական ընտանիքում։ Մի սենյականոց տան մեջ հինգ հոգով, բայց այդ ջերմությունը, սերը, որը մեզ փոքրուց պարուրել ա, մինչև հիմա կա ու ամենակարևորը միասնականությունը։ Սիլվան ու ամուսինը դեռ մանկուց սիրահարված են եղել իրար։ Սերը տարիների ընթացքում փոփոխության է ենթարկվել, ինչպիսին է այն այսօր։ Վստահելի, փոխադարձ հարգանքի վրա հիմնված և ընկերական հարաբերություններով լցված, սիրահարվածություն չի, սեր ա։ Առանց իրա էլ չես պատկերացնում, ինքն իմ կեսն ա։ Սիլվա Հակոբյանը խոսեց նաև հայրիկի մասին։ Նորություն չէ, որ աղջիկներն ամենամեծ կապն ունենում են պապաների հետ, շատերը իմաստը չեն էլ հասկանում, որ հայրս ինձ հետ ամեն տեղ գալիս է, ինքն առաջնահերթ պրոդյուսեր է, հետո նոր հայրիկ։ Մի հատ ֆիլմ կա, ինչքան նայում եմ հուզվում եմ, ասում ա՝ եթե մամաս չլինի, ես կմրսեմ։ Իմ դեպքում իրոք էդպես ա, եթե պապաս չլինի, իսկապես կմրսեմ։ Star News-ը սիրով հարցազրույցից առանձնացրել էր այսքանը։ Այժմ առաջարկում ենք դիտել ինստագրամյան հարթակից հոլովակներ առանց մեկնաբանության։ Ուզում եմ ձեզ հետ կիսվել ինձ համար շատ հիանալի նորությամբ, որի համար շնորհակալ եմ իմ ընտանիքի անդամներին և իմ ընկերներին ինձ մատուցած այսքան սիրուն անակնկալի համար։ Այսօրվանից ես նորից ունեմ երաժշտական խումբ։ Բարև ձեզ։ Էլի չի հասկանում։ Ոնց ուզես։ Ժողովուրդ, Սիլվան իմ քուրն ա։ Մնացածը էլ չեմ ասում։ Ես չեմ կարող քեզ Շնորհավոր, ցավդ տանեմ։ Շնորհավոր։ Տղեկ ջան, ապրեք բոլորը։ Այդ ինչքան է։ Ամենամեծ, ամեն Ամենամեծ չափը։ Ամենաչափ, ամպի չափը։ Բա պապային։ Պապային ամպի չափ։ Բոլորիս ամպի չափ սիրում ես։ Հա։ Բա Սառային։ Սառային այսքան ամպի չափ փոքր։ Տես, տես, քո նկար, տես, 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 տես։ Քո նկար չպրճում ես։ Պրճում ես։ Պրճում ես։ Ու մակեպա, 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 ու մակեպա, անա էստենտայո։ Ու ուզում ես ուրիշ պատմություն պատմեմ։ Ինտերնետը սովորը դու չէ, պապիկը չէ սով, դուք չեք սովորացնել, ես եմ սովորացնել։ Давай։ Պատմությունը փոխվել է բադիկի համար, որն է բնած է միս ու կապույտ, մածուն ու քաշնակ հետ, որն է նարինջը կլորվեց, ընկել է խողի մեջ, խաղողը փռված է, իսկ մարդերը հայրություն են Բաժակները մարդ են, որ բաժակները մարդ են, որն է մեր բաժակների գրություններն են, համակարգին քննելու բաներն են, համակարգին պահարաններն են, իսկ մայրիկը ջերմացնում է բոլորին, ջերմացնում է բոլորին, քնում ենք, արթնանում ենք, բոլոր երազները տենում են բալիկները, մամաները։ Ապրես։ Ով է ուզում բրաստետ, ով է ուզում բրաստետ։ Ասքան մեծ բրաստետերն ենք սարքում, աղջիկան սենց դնում ենք, քանդում ենք, հետո տենց բրաստետներ եմ անում ես, դնում եմ ստե, շարում եմ, հենց գասիկ ամեն օր ես շարում եմ այս բաները։ Եվ ինչ արժե։ 6000։ 6000։ Այդքան թանկ, կներեք, բայց շատ թանկ է։ Արդեն դարձել է 6։ Արդեն 6 նշանակել են։ 6 ուզում եք, թե չէ։ Լավ, տվեք։ Okay, դու դեր։ Ահա։ Այս բրաստետը սարքի մի հատ ձեռքին դնեմ, հա։ Մի հատ ինձ, հա, okay։ Անեք։ Շնորհակալություն։ Էլա ջան, որ զանգեցիր, հա, չգիտես, դու էիր։ Հա, հեսա կեկանք։ Հա, հիմա տեսնում ես, մագնիսը կրկրվեց։ Այնքան մեծ անկազներ ունես, այնքան մեծ բերան ունես, այնքան մեծ աչքեր ունես։ Ամեն տատիկ, ամեն թորիկ բացի, սովորացրել եմ դերը, մաման գնում է կանգանակներ բերանում։ Ինձ մեկին վերցնում է տալիս է, կամ իր գլխակին։ Ասում է, տատիկ, ես համաձայն եմ։ Ասում կամ մի գլխակից քեզ կուտեմ։ Իսկ այլ դուրը ծեծում է։ Ես չէր ոչինչ ուզում։ Մնում է, մնում է։ Աչ պաշտականում է։ Ասում են, տարակը տատիկին չես իմ համար եմ։ Մամա շուրա, տունն ա քո առաջինը, հեռու տեղը, գիտես ուսում, գիտես, գիտե մամա, ես ժամացած քեզ գիտե ուր է։ Ես Մեկ կուտո։ Սարերի հովին մեռնեմ, հովին մեռնեմ, հովին մեռնեմ։ Սարայիս բոյին մեռնեմ, բոյին մեռնեմ, բոյին մեռնեմ։ Մի տարի չեմ տեսել, տեսնողի առաջին մեռնեմ, մի տարի չեմ տեսել, տեսնողի առաջին մեռնեմ։ Քիթիկը շատ-շատ էր տխուր։ Բերանն ասաց. «Ինչու ես հուռում»։ Քիթիկն ասաց. «Ինչքան մնանք թե դու, թե ես մենակ այսպես»։ Աչիկները երկու հատ են, ականջները երկու հատ են, երկու հատ են ձեռքը, ոտքը, իր զույգն ունի ամեն մեկը։ Ես ու դու ենք մենակ այսպես։ Մի հատ դու ես, մի հատ էլ ես։ Արի մենք էլ ընկերանանք, էլ չմնանք այսպես մենակ։ Իրարու հետ դառնանք երկու, պաշտպան կանգնենք մեկս մեկու։